Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի հայրենիս Արցախ եւ Իսփյուրս։ Ամանորի տոնական այս երեկո մայրաթոր Սուրբ Էջմիածնից հայրական սիրով մեր օրհնությունն ու շնորհավորանքներն ենք բերում ամենքիդ։ Ամանորը ժամանակի յուրօրինակ սահմանագիծ է հնի եւ նորի, անցյալի եւ ապագայի միջեւ։ Եվ առիթ գնահատելու անցած ուղին, արարված լավն ու բարին, թույլ տրված սխալները, որովհետև դրանց անկեղծ ու շիտակ գնահատականն է պայմանավորում այն տեսլականն ու ակնկալությունները, որոնցով մուտք ենք գործում 2020 թվական։ Անցնող 2019 թվականը պետական կյանքի վերակազմակերպման նոր ծրագրերի իրագործումների ժամանակ եղավ։ Հայրենական, ազգային և հոգևոր մեր անդաստանում ունեցանք հաջողություններ։ Դրական իրագործումների կողքին տակավին առկա են հրատապ լուծման կարոտ խնդիրներ և նոր մարտահրավերներ, որոնք պահանջում են մեր ողջ ժողովրդի համատեղ ջանքն ու աշխատանքը։ Յուրաքանչյուրիս ծառայան նվիրումի ոգին պատասխանատվությունն ու դավանած արժեքներն են, որ պիտի իրական դարձնեն հզոր հայրենիքի պայծառ ապագայի մեր տեսիլքները։ Նոր տարին նոր սկիզբ է մեր կյանքը նորոգելու և առաջընթացի ուղիներում հաստատում պահելու։ Մենք բոլորս պատասխանատու ենք մեր ապրած յուրաքանչյուր օրվա համար, պատասխանատու ենք Աստուծո, մեր պատմության, մեր նախնյաց և սերունների առջև։ Հայրապետիս հորդորն ու պատգամն է, սիրելիներ, որ այս գիտակցության պանենք առավելագույնը, Հայաստանն ու Արցախը հզորացնելու, մեր կյանքը խրովող երևույթները փարատելու, ամրապնդելու համերաշխության ոգին մեր հասարակության մեջ և միասնականությունը ազգային մեր կյանքում։ 2020 թվականը հայրենաշինության և ազգային կյանքի պայծառացման տարի դարձնենք, միմյանց հանդեպ սիրով, բարու մեջ մեր նախանձախնդրությամբ և միշտ ապավինելով Աստծուն, քանզի ինչպես Սաղմոս երգուն է ասում, Տերը մոտ է բոլոր նրանց, ովքեր կանչում են իրեն, բոլոր նրանց, ովքեր կանչում են իրեն ճշմարտապես։ Ամանորի այս հուսարատ պահին մեր ջերմ բարեմաղթանքներն ենք բերում ամենքիդ՝ պաշտոնյա, գործարար, մտավորական, արվեստագետ, հողի մշակ ու աշխատավոր, բոլորիդ, ում ջանքերի, հավատքի նվիրումի շնորհիվ զորանում են կամքն ու վճռականությունը, կերտելու մեր հայրենիքի ու ժողովրդի անկասելի առաջընթացը։ Հայրապետիս սերն ու բարձր գնահատանքը հայոց բանակի յուրաքանչյուր քաջարի զինվորի, մեր աղոթն ու օրհնությունը նոր տարին ծառայության մեջ դիմավորողներին և այս պահին ընտանեկան օջախից հեռու գտնվողներին։ Աղոթենք միասնաբար մերձավոր արևելքում դժվարություններ դիմագրավող մեր ժողովրդի զավակների, նաև նեղության մեջ գտնվողների, հոգվով և մարմնով տկարների համար։ Մեր աղոթքը բարձրացնենք աշխարհի խաղաղության համար, հայցելով, որ բարին Աստված իր Սուրբ աչի ներքո պահպանի մեր հայրենիքը, մեր ժողովրդին Իսփյուրս աշխարհի և արդյունավորի Հայաստանի և Արցախի մեր իշխանությունների ջանքերը, դարերով փայփայած անկախ պետականության զորացման ճանապարհին։ Թող փրկիչ մեր տիրոջ սերն ու առաջնորդները միշտ ձեզ հետ լինեն, հովանի ձեր կյանքին և ձեր ընտանիքներին։ Շնորհավոր նոր տարի։